Հավաքների ազատության մասին օրենքի 31-րդ հոդվածում նշված է, որ եթե ոստիկանությունը հավաքի ղեկավարին փոխանցում է որևիցե հավաքի խաղաղ եւ բնականոն ընթացքն ապահովելու վերաբերյալ պահանջ, պարտավոր եք դուք այդ դեպքում հավաքի մասնակիցներին փոխանցել դա, որովհետեւ չփոխանցելու դեպքում դուք ձեր պարտականություն չեք անում, դա առանձին պատասխանատվություն է սահմանվում։ Մենակ ինքը չի ասում։ Բոլորն էլ բոլորն էլ կանեն, եթե հիմա կազմակերպչի մասին ենք խոսում, խնդրում եմ չընդհատեք, կավարտեմ, ձեզ կլսեմ կամ ձեր հետ էլ կարամ խոսեմ, ոչ մի խնդիր։ Ես այսքանը պետք է ձեզ ասեի, հարգելի Արմինե, եւ օրինական պահանջը ներկայացնեի, որովհետեւ հայտարարությունը կատարվեց ձեր կողմից բարձրախոսով, նաեւ մի բան էլ ասեմ, չնայած մուտք ու ելքերը փակ չի, մարդիկ կարողանում են մտնել եւ դուրս գալ, այս մասով խախտում չկա, բայց բանը, քանի որ նման հայտարարություն եղավ, բայց փաստացի չարվեց, հիմա մարդիկ մտնում դուրս են գալի, իմացեք, որ հավաքների ազատության մասին օրենքի 33-րդ հոդվածով հավաքի մասնակիցները բոլորը պարտավոր են մուտք ու ելք չփակել հարակից շենքերի, հավաքի ղեկավարը նույնը, պետք է չխոչընդոտներ այդ առումով ստեղծի, ոստիկանությունն էլ եթե նման փորձ կատարվեց, պետք է ապահովի ազատ մուտք ու ելքը շենքի։ Բոլոր մուտքերի, միայն այս շենքի մասին չի, հարակից էլ մարդիկ որ մտնեն դուրս գան։ Մենք հիմա փաստացի ձեզ ներկայացնում ենք օրինական պահանջ, չփակել փողոցը, ավելի ճիշտ կասեի, երևի թե պողոտան, չէ՞։ Երթևեկելի հատվածը։ Երթևեկելի հատվածի մասին է, դե բնականաբար խոսքը, սա մեր օրինական պահանջն է։ Okay, հիմա կամ ես խոսեմ, ես ձեզ Իհարկե, ասեք։ Նայեք, ես չգիտեմ, այդ օրենքներ եւ այլն եւ այլն, խի, որովհետեւ ես նենց չի ինչ որ կազմակերպված, ինչ որ հանցագործ խմբի ղեկավար եմ, եկել եմ ստեղ ինչ որ ապօրինություններ եմ անում, ես եկել եմ իմ բողոքի ակցիան եմ անում, որովհետեւ ոնց որ դուք եք աշխատում, նույն ձև ուզում եմ ես աշխատեմ ու այսքան մարդ աշխատի։ Հիմա այս մարդկանցից խնդրում եմ, մեկը իջնի, եթե այսքան մարդուն բանատեղ չեն դնում, չեն իջնում, ինչի համար ես պիտի, կներեք, էլի 1000 անգամ լսեմ ձեզ, ոչ թե լսեմ ձեզ, այլ այդ օրենքներով շարժվեմ։ 2018 թվին ես նոր էլ հայտարարեցի, ես այն կարկառուն ներկայացուցիչներից եմ եղել, ով փողոց ա փակել, էս արել, էն ա։ Այդ ժամանակ իրան կարելի էր, ինքը եկաւ իշխանության, հիմա մեզ չի կարելի, հասկանում ենք, չէ՞։ Հիմա ինչ անեմ, լավ, ինչ քայլ անեմ, որ այնտեղից մեկը իջնի, ինձ լսի, ու չեմ ուզում Համլետ Նազարյանը իջնի, որովհետև Համլետը բացատրել է, որ ինքը էլ իրավասու չի։ Ուզում եմ վերևներից, ոնց որ Համլետն ա ասել, վերևներից ասել, երբ որ ինձ կասեն, այն ժամանակ ես ձեզ կգնամ։ Հիմա մեկը թող վերևներից լայաղ անի, իր հով սենյակից իջնի այս արևի տակ, պատասխանի մեր հարցերին, մենք էլ սուս ու փուս թողնենք դուրս գանք։ Ոչ խախտումներ անենք, ոչ ձեզ վատ դրության մեջ դնենք, ոչ էլ մենք վատ դրության մեջ ենք։ Եթե կարաք, եթե դուք կարաք օգնեք, որ ինչ որ մեկը իջնի մեզ լսի, մեր խոսքը լսի, որ մենք մեզ տենց անտեսված չզգանք, էլի ոռփի պես։ Всё-таки բոլորս ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Կխնդրեմ միջնորդեք։ Ես ձեր սկզբից գամ ասացին, դուք ասացիք ման ոստիկանությունը, դուք տեսաք, որ ի սկզբանե չի միջամտել բացարձակ, որովհետև հավաքների ազատության իրավունք ունեք դուք բոլորը։ Եվ այդ մասով մենք միշտ աջակցողի դերում ենք եղել եւ այսօր եւ նախորդ օրերին։ Մեր մոտեցումը այդպես է միշտ եղել։ Փորձել են ընդունելություն կազմակերպել, միջնորդել ենք, խումբն ենք օգնել, ձևավորել ենք եւ այլ։ Ինչ հնարավոր է մենք տարել ենք, որպեսզի խնդրի լուծման գնա։ Ընթացքում ոնց որ որոշ տեղեր, չգիտեմ, լուծեցին, ինչ որ աշխատանք, մարդիկ կան արդեն գնում են աշխատանքի, բայց մեծ մասը երևի չի գնում։ Այդ խնդիրը ժամանակ պահանջող խնդիր է իմ դիտարկմամբ, չնայած իմ գործառույթը չի։ Սա ուղղակի ձեր, քանի որ խոսեցիք, պատասխանում եմ։ Եվ կարծում եմ, որ այնտեղից ոնց որ թե ասել են, ում տիրույթում է գտնվում հարցը։ Պարոն Նազարյանը, օրինակ, տեսեք, ժամանակը հասկացանք, 3 օրից ըլլում արդեն մի ամիս։ Մի ամիսը այդ ժամանակը չեն կարում քննարկեն, որ տենանք երբ ա լինում։ Մեր հարցը ընդամենը գիտեք որն է։ Ձեզ ինչպես դիմեմ։ Սարգիսյան։ Սարգիսյան։ Պետք է քննարկի հակակոռուպցիոնը, ինձ թվում է, հա։ Քննչական կոմիտեն։ Քննչական կոմիտել ենք գնացել, այնտեղ էլ են, չգիտեն ինչ պատասխան։ Այնտեղ ասում են, «Դի մեր իրավասության տակ չի, գալիս ենք ստեղ»։ Ում տիրույթում է այդ ամեն ինչը, որ մենք հասկանանք ի վերջո երբ է բացվելու մեր գործարանները։ Կոմիտե երբ եք գնացել։ Ամեն անգամ։ Անցած ուրբաթ էլ եմ գնացել։ Ես կարծում եմ, որ դիմում նամակներ, գիտես ինչքան ենք տվել, որ հələ որ անպատասխան ա մնացել։ Ես ճիշտն ասած, լավ, կարելի է այսքան ժողովրդին կանգնացնել այս արևի տակ ու ոչ մի պատասխան չտալ։ Չէ, Սարգիս ջան, Արմինեն չի խոսում, լավ, հեսա ես եմ սկսելու խոսամ։ Եթե Արմինե հետ խնդիր կա, Չէ, Արմինե, Դե ուրեմն բերեք ժողովուրդ ջան, բերեք տնենց անեք էս մարդիկ գոնե աշխատատեղ ունենան, կարենան իրանց հոգսը անեն, կարենան իրանց ընտանիքները պահեն, ուրիշ բան չեն ուզում։ Ես այսօր Հիմա լավ, դուք մենք լավ, մենք ինչ անենք, մեր տեղը դուք լինեք, ինչ կանեք։ Դուք մեզ պաշտպանում եք, եթե հրաման չեք կատարում, Քննչական կոմիտեն ոչ մի պատասխան չի տալիս, այստեղ մի մարդու պատասխան ա սպասում, ինքը պատասխան տա, մեր այս հիմնարկները վերաբացեն, սկսենք աշխատել։ Այդպես չի կարելի, չէ՞։ Հա, նայ, ցավոք։ Ես լսում եմ, ձեզ լավ հասկանում եմ։ Կան որ վերաբացվել են։ Կան, ինչն ա վերաբացվել։ Վերաբացվել է այն, որ ապօրինի պետականացում։ Որը որ երեք հիմնարկություն։ Հիմա, հա, ես շատ լավ եմ ասում, մարդիկ աշխատեն, թե Չէ, դուք ասում եք չկան բացված, ես ձեզ բացատրում եմ։ Քանի որ քաղաքացիները ասում ենք մնացել են առանց աշխատանքի, մենք հիմա խոչընդոտված է։ Կարա՞ք ինձ ինչ-որ բանով մնացածը անվերջ կքննարկենք, եթե չենք Օրինակ նրանով, որ գրաֆիկի հետ, բայց ինչ վերաբերում է Սարգսի ասացին, իմ կարծիքն եմ ասում, ներսից որ ասեցին, եթե քննչական կոմիտեի իրավասու, ուրեմն պետք է քննչական կոմիտեի հետ հարցը քննարկել։ Լավ, քննչական կոմիտեն ասում է չգիտեմ երբ, կառավարությունը ասում է չգիտեմ երբ։ Ո՞վ է բա պատասխան տալու։ Քննչական կոմիտեին դիմում գրեք, ասում ենք մեռանք դիմում գրելով, եղբայր, գրած են, սաղ դիմումները ներկայացված են։ Ասում են, օքեյ, պայմանավորվեցինք, որ ինքը այսօր մեզ կասեր, վաղը որ ժամին ա ընդունելու, մեզ ասի, երբ ա բացվելու մեր հիմնարկությունը, Նազարյանը։ Ու Նազարյանը քիչ առաջ ասեց, որ չեմ կարող ասել։ Ես ձեր համաձայն եմ, երբ որ բան, բայց ես այս մարդկանց ինչ ասեմ։ Հիմա դու տենում ես, որ եկեք սենց ասեմ, ես իմ դիրքորոշումը ասացի, ըստ էության նույնիսկ կարող է այդքան պետք էլ չգործավարվի, ես ձեզ խորհուրդ տամ, որտեղ դա ձեր գործն է։ Հա, ես Չէ, ես շնորհակալ եմ, որ ասեցիք այդ ամեն ինչը, իհարկե։ Հիմա ես հիմա նույն բանը ասում, այդ տիրույթում, մենք խոսում ենք, ինչի համար ենք սա խոսում, որովհետև մենք չենք Լավ, հիմա մեր հարցը քննչականում է, այդ քննչական մենք Եթե դուք քննչական Իմ ամբողջ այս խոսելու իմաստը գիտեք ինչումն է, որ ես չեմ ցանկանում որպես ոստիկան և նաև շարժում եմ օրենքով, ոչ միայն ուժ, հարկադրանքի միջոց չկիրառեմ ձեր նկատմամբ, եթե կլինի իրավախախտում։ Մենք ամեն ինչ անում ենք, որ բանը չհասնի դրան։ Ամբողջ մեր նպատակի դրությունը դա, բոլոր մեթոդները կիրառելու ենք համբերատար ձեր հետ միասին արևի տակ, որպեսզի հարկադրանքի չհասնի ամեն ինչ։ Պարոն Պողոսյան, թե Պետրոսյան։ Պարոն Պետրոսյան ջան, խնդրում եմ, որպես ղեկավար այս ամեն ինչի, խնդրում եմ, մեկն ու մեկին ասեք, թող իջնեն։ Ընդամենը այդ եմ։ Մենք խոստանում եմ փոխանցեմ, ես չեմ, ինչ որ ասում եմ, փոխանցեմ։ Կիջնեն թե չեն իջնի, դա արդեն իմ գործը չէ։ Իմ գործը նա է, որ ամեն ինչ անենք, չհասնի հարկադրանքի։ Ամբողջ պատասխանատվության, չգիտեմ։ Հիմա ցավը տան, հիմա դուք հավատացեք, կարանք մենք այդ խնդիրը այդ ճանապարհով, բայց մենք ձեր հետ պատրաստ ենք մնալ, սպասել, ծառայել, ձեզ էլ աջակցել ինչով հնարավոր է, որ ձեր հավաքը ընթանա, բայց օրենքով։ Եթե ձեզ ընդեղ Խաղաղ օրենքի սահմաններում։ Եթե ձեզ ասում են, որ այս Ես վերև չեմ բարձրանում, ես տեղից եմ խոսելու, ես չեմ բարձրանում վերև։ Ավել բան չեմ կարող։ Հիմա նայեք, դուք ասում եք, եթե ճանապարհը փակեցիք, խոչընդոտ ունեք։ Լավ, այսքան ժողովուրդ հիմա սոված կանգնած են խնդրի առաջ։ Ինչ անեն, լավ։ Ինչ անեն։ Մեռնեմ քեզ, այս ժողովուրդը ինչ անեն։ Շատ դիմումներ են գրել, շատ, շատ, պատասխան չկա։ Կոմիտեում այնպես չլինի, ես հավաք եմ ուղղորդում, գնաք։ Կարա իմանա, օրինակ, համար պլանավորած գործը։ Լավ, նամակներին քննչականում չեն կարա։ Սահմանում ձեր հավաքը ոնց, որտեղ, ինչքան, որ ժամին, ինչ անցկացնել։ Դա ձեր գործն է։ Իհարկե, պիտի հաշվի օրենքի սահմանում ես պարտավոր էի գալ, քանի որ հայտարարությունները աշխատում ենք, չմիջամտենք։ Կարանք օգնում ենք, չէ, չենք միջամտում։ Եկանք, որ այս ամեն ինչը ես ձեզ փոխանցեմ։ Ինչ վերաբերում է ասելուն, ես հենց հիմա նորից կմտնեմ, փորձեմ դրան, որտեղ մեր նպատակը ձեր հետ միասին այս խնդիրի լուծումն է։ Այստեղ մենք, դուք չկա, մեր նպատակը ձեր հետ միասին այդ ամեն ինչը լուծենք։ Տվել են ձայնը բարգավաճին։ Եթե խնդիրներ կլինի, առանց օգտվելով ասեմ, հավաքի խոչընդոտող կլինի, անց կլինի, կմոտենա, ինչ-որ մի բան չի եղել չնայած այստեղ։ Ես ինչ չանեք, չէ, ես վստահ չեմ, տես ինչի համար, եթե պետք եղավ, հարկադրանք ես վստահ չեմ, ես բոլորս, այդ բոլորի մեջ Եթե մեկը մեկի պատասխան տալու, ելը կետախնդր։ Եթե մեկի դե բան, քննչական կոմիտե։ Ասում դե չեն կառավարվում այդ կառույցների անում։ Ասում է, չէ, ասում են իրավական համակարգը ոնց է։ Լավ, դուք ոնց եք։ Ոնց պիտի ելենք։ Ինքը ձեր պես է։ Լավ, կլինի, տենց չի։ Միանշանակ։ Չէ, քննչական կոմիտեի մասն է խոսքը։ Բայց ցավոտան մեզ տես բան չեն ասել։ Ներողություն, ով էր մտել վերջում երկու հոգի որ մտել էին։ Քեսոյանը ուր է։ Քեսոյան, ճիշտ է, տենց էլ ասացին։ Երեխեք, մի հատ Քեսոյանին գտեք, էլի։ Քեսոյան։ Մեր մոր փոխանցեցի, որ Քեսոյանին տեղեկացնում են, որ խնդրի կոմիտեն կառույցը հանդիսանում է քննչական կոմիտեն։ Իրեն անձամբ փոխանցել են։ Ես ինքս չեմ եղել երկու հոգանոց հանդիպմանը։ Լուծումը իրանք ասում են, որ կլինի քննչական կոմիտե։ Իրենց տիրույթում է։ Իրանց տիրույթում։ Քննչական կոմիտե, օքեյ։ Հեսա լավ, օքեյ։ Քեսոյանին փոխանցել են։ Այսօր պրոստը Նազարյանը ասաց, որ ասել են գրել ենք։ Իրանք ասում են պետքա գնաք բան քննչական, որ դիմում գրեք, ասեցինք դիմումները գրված է։ Ասեցինք, սաղ ասեցինք, հիմա ասել են նորից ինչ։ Հասցեատերը իրանց ասելով, քանի որ փոխանցել են ձեզ նաև, դա քննչական կոմիտեն է, այդպես է պատասխանը եղել։ Քննչականն էլ ասում է, Պեկն է։ Պեկն էլ ասում է, մենք կապ չունենք, մենք կապ ասում է, ինձ չեն ասել տենց բան։ Ո՞վ է պարոն, դուք եք պարոն։ Չէ, չէ, ստեղ չի, տեղ չի։ Դե լավ, մեր միջոցով փոխանցեցին, եթե այդպես է, բայց ասել են։ Մեզ ասացին, որ իրեն անձամբ ասել են, որ խնդրի կոմպետենտ կառույցը հանդիսանում է քննչական կոմիտեն։ Քննչական կոմիտեի հետ կապված խոսակցություն եղել է։ Դե մեզ տենց փոխանցեցին, որ իրեն տենց են փոխանցել։ Այսինքն մեր բոլոր հարցերի պատասխանը քննչական կոմիտեն է։ Գնացինք քննչական կոմիտելու։ Եթե մեզ կուղեկցեք, մենք ուրախ կլինենք։ Դուք ի՞նչ քննչականը, եթե կոմիտեի մասն է խոսքը, Կոմիտասում է, ստեղի քննչականը չի։ Չէ։ Այսինքն գնացինք ընդեղ էլ են գնաց, ընդեղից ասում են ստեղ է, ստեղից ասում են ընդեղ է, ստեղից ընդեղ են տանում, ընդեղից ստեղ են տանում։ Որ ստեղ ինչ քննչականի մասն է խոսքը։ Պետ եկամուտների կոմիտե քննչականի մասն է խոսքը։ Դուք ինչ։ Մենք գալու ենք, որտեղ էլ